Հազարավոր ընտանիքներ միակնթարթում կորցրել են ամեն ինչ։ Փոքր հայրենիք, տուն, գործ, իրենց վաղվա օրը։ Շատերը չեն կարողանում աշխատանք գտնել։ Նրանց մասնագիտությունները հաճախ չեն համապատասխանում նոր իրականության պահանջներին։ Ուրեմն ես Օվսանան եմ, 3 երեխաների մայր, մասնագիտությամբ ուսուցչուհի։ Հայաստան տեղափոխվելուց հետո փորձել եմ աշխատանքեր փնտրել, բայց չեմ գտել։ Ես Տիգրանն եմ Մատինյան։ Այս պահին ընտանիքս 7 հոգուց է բաղկացած։ Փորձել եմ ինձ դրսևորել ու ձգտել մաքսիմում անեմ ամեն ինչ, որ կարողանամ համ ինձ, համ իմ ընտանիքը ապահովեմ։ Լուծումը ինքնազբաղվածության միջոցով արցախցիներին սեփական հայրենիքում արժանապատիվ ապրուստի հնարավորություն տալն է։ Այսօր Իննոբիզի Բյուր կրթական հարթակում զրոյից բիզնես ստեղծել է սովորում 1400-ից ավել արցախցի, որոնց մեծ մասը երազում է իր սեփական գործը հիմնել հայրենիքում։ Սովորեցի Բյուրում, ներկայացրեցի բիզնես ծրագիր մեղվաբուծության մասին։ Գիտելիքները ունեմ, մնում է աջակցություն, որպեսզի ձեռք բերեմ մեղվաընտանիքները։ Նրանց հետո ես ինքնուրույն արդեն կհոգամ իմ ընտանիքի սոցիալական հարցերը։ Արցախցիների բիզնես ստեղծելու եւ աշխատանքային հնարավորություններ ունենալու երազանքներն իրականացնելու համար Իննոբիզը սկսել է մեկ նվիրատվություն 150 ընտանիքի ապագա հայրենիքում դրամահավաքը։ Քո նվիրաբերությունը դառնալու է մեկնարկային կապիտալ, եւ մեկ ընտանիք դադարելու է մտածել արտագաղթի մասին։ Ունեմ հստակ բիզնես մոդել, ունեմ արդեն, կարող եմ հասկանալ իմ վնասը, իմ շահույթը, ինձ ֆինանս է պետք, որպեսզի կարողանամ գնեմ իմ գործիքները, այսինքն ջեռոց, հարիչ, սառնարան։ Ունեմ արդեն պատրաստի բիզնես կտավ։ Այս պահին միակ բանը, որ ինձ խանգարում է, դա ֆինանսական գումարային խնդիրն է, որ ես կարողանամ իմ բիզնեսին սկիզբ դնել, հա։ 2021 թվականից Իննոբիզի կողմից գործարկվող մոդելը ապացուցում է իր բացառիկ արդյունավետությունը եւ Իննոբիզի օգնությամբ այսօր զրոյից բիզնես կառուցել է սովորում ավելի քան 1400 արցախցի։ Իսկ փոքր բիզնեսներ ստեղծած տեղահանված ընտանիքների թիվը արդեն հասնում է 150-ի։ Միասին կարող ենք կրկնապատկել այս արդյունքը։ Քո կատարած նվիրաբերությունը կտա արցախցի ընտանիքներին նոր հնարավորություն ապրելու եւ արժանապատիվ ապագա ունենալու հայրենիքում։ Միացիր մեզ որպես նվիրաբերող ցանկացած գումար նվիրաբերելու դեպքում։ Կայուն աջակից ամսական ֆիքսված գումար նվիրաբերելու դեպքում։ Բարերար, ով կֆինանսավորի մեկ բիզնես մինչև 1 միլիոն դրամ։ Քավոր, մեկ բիզնեսի բարերար եւ ուղեկից։ Ես հույս ունեմ, որ լավ կլինի։